376 հեկտար, մյուսը 14 կիլոմետր հեռավորության վրա է, 127 հեկտար էլ այնտեղ։ Ընդհանուր տնկված է 1 միլիոն ծառ, տեսակները՝ ծիրան, սալոր, լերձ, տափակ նեկտարին, տափակ նեկտարին։ Եկեք տանք դեղձը անսպասելի համով։ Հիմա շատ շատ արդեն տրենդային է։ Բայց ինքը համով դառնալ տեսք ունի։ 1 միլիոն ծառ է տնկված եւ ներկրված է։ Երբ եք տնկել։ 23 թվականին ենք երկու մասում է սկսել աշխատանքները։ Հիմա լիարժեք եք ստանում։ Ոչ, անցած տարի 1000 տոննա ենք ստացել, այս տարի պլանավորումը մյուս ստենդի վրա 8000 տոննա այս տարի պլանավորված տոննա պետք է։ Ծիրան, սալոր, դեղձ։ Ծիրանն էլ ինտենսիվ։ Ծիրանը ինտենսիվ է եւ մայիսի 27-ին թաղում է, այսինքն 30 օրը դեռ չի լինում, մենք շուկա ենք։ Անցած տարի տենց էր շուկան։ Ընդհանուր ամբողջ երկու հատվածում էլ ցանկապատված է, տարածքը 15 կիլոմետր ցանկապատված է, ներդրել ենք 3 միլիարդ, այն այգու մասով 127 հեկտարը 5 միլիարդ Ամերիաբանկից եւ սուբսիդիայով էկոնոմիկայի նախարարության կողմից, եւ այս մյուսը այո, 0% մարման ժամկետը 2030-31 թվական։ Այս ամենալավ պրոցեսն է, որ Հայաստանում տեղի ունենում, գյուղատնտեսության ինդուստրիալիզացիա այդտեղ։ Հիմա լրիվությամբ ավարտած ենք, աշխատողների քանակը այս պահի դրությամբ 350 է, մեկ ամսից դա կլինի 600 հոգի, մեծ մասը աշխատողների արցախցիներն են եւ կողքի գյուղի բնակիչները։ Պարարտանյութը վերևից լցնում են պարոնների մեջ եւ ջուրը իր հետ արդեն պարարտանյութ Շատ կարևոր է, որ ես ցույց տամ, որ մեր ժողովուրդը նաև տեսնի, թե ոնց է աշխատում։ Ես հիմա Ճայերն էլ արդեն իրանց տեղը գտել են։ Սա 60 000։ Ուրեմն 3 հատ